Ստացեք 1900-ից 5900 դրամ հատուկ գին 200 անուն սալիկի համար Նախագահությունը Ռոբերտ Քոչարյանից եւ իր ընտանիքից պահանջում է բռնագանձել 36 միլիարդ դրամ եւ 25 անշարժ գույք։ Հանրային հեռուստաընկերությունը դատախազությունից հայտնել են, թե գործն ուղարկվել է դատարան։ Հայկական ժամանակի տեղեկություններով Ռուսովի անվան լեզվաբանական համալսարանի աշխատակազմի կառավարման եւ տնտեսական հարցերով պրոռեկտոր Սահակ Մանուկյանն ու համալսարանի ամբիոններից մեկի վարիչի պաշտոնակատար Հակոբ Մադոյանը հրաժարվել են թմրանյութերի օգտագործման վերաբերյալ լաբորատոր փորձակնություն անցնել։ Օրեր առաջ նրանց ձերբակալել էին պարեկները թմրանյութ նետելու համար։ Պրոռեկտորը հայտարարել էր, թե ձերբակալությունը քաղաքական ենթատեքստ ունի։ Հոկտեմբերի 20-ին Կրակոսներ են հնչել աշտարակի ձորում դեպի Գալուստի ձոր կոչվող Հանգստյան գոտու ճանապարհին մի խումբ անձած միջև վիճաբանությունը տեղի ունեցել։ Ոստիկաններն ու քնիչները պարզել են, որ հանդիպել են Արագածոտնի մարզի բնակիչը, նրա որդին եւ աշտարակի քաղաքապետ Թովմաս Շահվերդյանը։ Հանգստյան գոտու տարածքում հողային հարցերի շուրջ վիճաբանել են միմյանց հետ, որտեղ էլ հայրն ու որդին հայհոյանքներ են հնչեցրել։ Դրանից հետո մոտ 40-50 հոգի սկսել են քարեր եւ ջրով լցված շշեր նետել, քաշքշել են հորը, որդին էլ կրակել եւ վիրավորել է աշտարակի փոխքաղաքապետ ու մեկ այլ անձի։ Դեպքի վայրում հայտնաբերվել են ինքնաձիգից արձակված կրակված պարկուշներ, արնանման հետքեր, դանակներ, երկաթե և փայտե ձողեր։ Գործով ձերբակալվել է անձ, այդ թվում Ուջանի, Արտաշավանի, Ուշիի համայնքապետերը, նախկին պատգամավոր Նաիրի Սահակյանը։ Արցախի ներկայացուցչության շենքի դիմաց տեղի ունեցած ակցիայի ընթացքում հանցավոր առարկներ կատարելու կասկածանքով 10 անձ ձերբակալվել է։ Արցախի նախագահի աշխատակազմի ղեկավար Կարեն Շահրամանյանը ճանաչվել է դուժող։ Քնչական կոմիտեն հաղորդում է ստացել քաշքշոցների ձեռքերով մեկ անձի մարմնի տարբեր մասերին հարվածներ հասցնելու, մոտակայքում գտնվող Toyota Magnish-ի ավտոմեքենան վնասելու, անհայտ հանգամանքներում ավտոմեքենայի սրահի պահոցից խոշոր գումարի անհետացման, բջջային հեռախոս և պետհամարանիշ վերցնելու վերաբերյալ։ Դեպքի արդիվ քաղաքական բաժնում քրեական վարույթ է նախաձեռնվել։ Նախաքննությունը շարունակվում է։ Դատախազը հաստատել է Գարիկ Գալեյանի վերաբերյալ մեղադրական եզրակացությունը եւ հանձնել դատարան։ Զոհված զինծառայողի հոր նկատմամբ վարույթ էր հարուցվել խուլիգանություն եւ անձնական օգտագործման նպատակով մարիխուանա պահելու համար։ Հնչական կոմիտեն պարզել է, որ Տաշիրի համայնքապետարանի եկամուտների և ֆինանսների բաժնի նախկին պետը ապշտակել է 9.5 միլիոն դրամ աշխատավարձի գումար։ Ըստ նյութերի 2005 թվականից նա այդ գործողություններն իրականացրել է Տաշիր համայնքի նախկին ղեկավարի հետ համաձայնությամբ, իսկ 2012-18 թվականներին միանձնյա վարույթի նյութերն ուղարկվել են դատարան։ Հոկտեմբերի 21-ին տեղեկություններ էին ստացվել, որ ժամը 2-ին Լուբարաշենի 9-րդ փողոցի շենքերից մեկի բակում անհայտ անձը խախտելով հասարակական կարգը եւ անհարգալից վերաբերմունք դրսեւորելով հասարակության նկատմամբ ոգելից խմիչքի ազդեցության տակ կրակոցներ է արձակել։ Բացատրական աշխատանքի արդյունքում 41-ամյա տղամարդը ներկայացել է Լուբարաշենի բաժանմունք։ Հոկտեմբերի 12-ին Արմավիր քրեակատարողական հիմնարկում պահվող 59-ամյա ծմա դատապարտյալը ալեհավաքի մալուխով խցի ճաղամանդակից կախվելու միջոցով փորձել է ինքնասպանություն գործել։ Հիմնարկի ծառայողները բարեբախտաբար նկատել և կանխել են ինքնասպանությունը։ Հոկտեմբերի 20-ին արտակարգ դեպք է տեղի ունեցել Տավուշի մարզում։ Դեմքի ջնջխած վերքերով հիվանդանոցը տեղափոխվել մի քաղաքացի։ Ոստիկանները պարզել են, որ վիրավորը Տավուշի մարզի բնակիչ 44-ամյա Արտակն է, որը վնասվածքները ստացել է Դիլիջան խոշորացված համայնքում գտնվող Պարզ լճի հարակից անտառում Եղնիկի հարվածի հետևանքով։ Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության կենտրոն եւ Նորք Մարաշ վարչական շրջանների քնչական երկրորդ բաժնում քննվող քրեական վարույթի շրջանակներում որոնվում է տեսագրության մեջ պատկերված անձը։ Քրեական վարույթով բազմակողմանի օբյեկտիվ եւ լրիվ քննություն ապահովելու նպատակով միջոցներ են ձեռնարկվում տվյալ անձին հայտնաբերելու ուղղությամբ։ Խնդրում ենք նշված անձին ներկայանալ վարույթն իրականացնող մարմնին կամ ովքեր ճանաչում են նրան, որևէ տեղեկություն ունեն նրա ինքնության կամ գտնվելու վայրի մասին, հայտնեն Հայաստանի Հանրապետության քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության կենտրոն և Նորք Մարաշ վարչական շրջանների քնչական երկրորդ բաժին։ Հոկտեմբերի 18-ին ժամը 16:48-ին ներքին գործերի նախարարության ոստիկանության Գեղարքունիքի մարզի օպերատիվ կառավարման կենտրոն Վարդենիս բժշկական կենտրոնից հաղորդում է ստացվել, որ կրծքավանդակի թիկնային մակերեսի ցախ կեսի ծակած կտրված վերկ ախտորոշման բուժօգնության է տեղափոխվել 29-ամյա երիտասարդ։
Ոստիկանության Վարդենիսի բաժնի ծառայողները ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների շնորհիվ պարզել են, որ ժամը 16:10-ի սահմաններում Վարդենիս քաղաքի Անդրանիկի փողոցում կենցաղային հարցերի շուրջ տեղի ունեցած վիճաբանության ժամանակ հիվանդանոց տեղափոխվածին դանակարել է 27-ամյա համակարգախացին։ Բացատրական աշխատանքի շնորհիվ հոկտեմբերի 19-ին 27-ամյա երիտասարդը ներկայացել է բաժին և խոստովանել, որ իր մոտ եղած դանակով մեկ անգամ խփել է 29-ամյա երիտասարդին։ Վարդենիսի 27-ամյա երիտասարդը և կազմված փաստաթղթերը ներկայացվել են վարույթն իրականացնող մարմին։ Կատարվում է նախաքննություն։ Ոստիկանության Կումայրիի բաժնի քրեական հետախույզները պետական եկամուտների կոմիտեի հյուսիսային մաքսատուն վարչության ներքին անվտանգության վարչության ծառայողների հետ համատեղ ձեռնարկած միջոցառումների արդյունքում օպերատիվ տեղեկություններ են ստացել, որ 29 և 30 տարեկան գյումրեցի երկու երիտասարդ այս տարվա տարբեր ժամանակահատվածներում Գյումրիի Խրիմյան Հայրիկի փողոցում գործող մաքսատուն վարչության տարածքում կայանված մեքենաներից պարբերաբար գողություններ են առել։ Հոկտեմբերի 18-ին Գյումրիի Միասնիկյան փողոցում երիտասարդները հայտնաբերվել ձերբակալվել ու Կումայրիի բաժին են տեղափոխվել։ Նրանք խոստովանել են, որ նշված տարածքում կայանված մեքենաներից գողացել են թանկարժեք ավտոպահեստամասեր։ Պարզվել է, որ գողոնի մի մասը 30-ամյա գյումրեցու տանն է։ Ձեռնարկված միջոցառումների արդյունքում տուժած երկու անձանցից ընդունվել է հաղորդում։ 29 և 30 տարեկան գյումրեցիները և դեպքի արդիվ կազմված փաստաթղթերը ներկայացվել են Շիրակի մարզային քննչական վարչություն, որտեղ նախաձեռնվել է քրեական վարույթ։ Գողոնը մասամբ առգրավվել է, հանգամանքները նախաքննության պարզվում են։ Հոկտեմբերի 21-ին Գորիսի բաժնի քրեական հետախույզները տվյալներն օպերատիվորեն իրացնելով Թոսկապ տանող ճանապարհին հայտնաբերելու բաժնի պահպանվող հատուկ տարածք են տեղափոխել ավոզով բարձված երկու բեռնատար։ Մեքենաները շահագործվում էին առանց ապա պայմանագրի, իսկ բեռի օրինականության վերաբերյալ համապատասխան փաստաթուղթ չկար։ Նույն օրը իրավապահները հայտնաբերել են ևս երկու բեռնատար՝ կրկին բարձված ապոյնի ավազով։ Նախաձեռնվել է քրեական վարույթ, կազմված փաստաթղթերն ուղարկվել են Գորիսի քննչական բաժին, հանգամանքները պարզվում են։ Հոկտեմբերի 16-ից 23-ը Մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 4007 խախտում պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 146 մեքենա։ Մասնավորապես հայտնաբերվել է ոչ ստավ վիճակում մեքենավարող 155, առանց վարորդական իրավունքի վկայականի 245 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համանիշի հետ կապված 48, չամրակապված վարելու 225, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 260, հեռախոսից օգտվելու 182, հետիոտնի սահմանված վայրով անցնելու 57 իրավախախտումներ, 123 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 161-ը տեխնիկական զննություն ճանցած, 99-ը արտաքին լուսային սարքերի անսարքության, որից 3-ը բեռնատարներ, 478-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 95 անձ։ Նույն ժամանակահատվածում Շիրակի, Լոռու, Տավուշի, Գեղարքունիքի, Կոտայքի և Արագածոտնի մարզերի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 9751 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 169 տրանսպորտային միջոց։ Հայտնաբերվել է ոչ ստավ վիճակում մեքենավարող 146, առանց վարորդական իրավունքի վկայականի 488 անձ։ Հայտնաբերվել են հաշվառման համանիշի հետ կապված 47, ճամրակապված վարելու 1382, վարելիս ծխախոտային արտադրատեսակ օգտագործելու 341, հեռախոսից օգտվելու 323 իրավախախտումներ, 432 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 964-ը տեխնիկական զննություն չանցած, 1157-ը արտաքին լուսային սարքերի անսարք, որից 30-ը բեռնատարներ, 475-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու բաժիններ են տարվել 46 անձ։ Անվտանգ ճանապարհային երթևեկություն ապահովելու նպատակով ճանապարհային ոստիկանության երկրորդ սպայական գումարտակի ծառայողները հոկտեմբերի 16-ից 23-ը Արմավիրում, Արարատում, Վայոցձորում և Սյունիքում պարբերաբար իրականացրել են ուժեղացված ծառայություն, հայտնաբերելով ճանապարհային երթևեկության կանոնների 53 խախտում, այդ թվում ոչ ստապ 5 վարորդ, սահմանված արագության գերազանցման 2 դեպք, 1 մեքենա շահագործվել է առանց ապա պայմանագրի, 2-ը թաղանթապատված դիմապակիով և կողային ապակիներով, 3-ը ոչ սահմանված հատվածում փակցված համար նիշերով։ Նման օրինակ ուժեղացված ծառայությունները պարբերական են։ Ոստիկանության ստորաբաժանումները բացահայտել են հանցագործության 160 դեպք։ Անցած 3 օրում արձանագրվել է 58 պատահար, 1 մարդ զոհվել է, 76-ը ստացել տարբեր աստիճանի մարմնական վնասվածքներ։